Հարգելի գործընկերներ, սիրելի կանայք, ես շատ ուրախ եմ ձեզ հանդիպելու այսօրվա հնարավորության համար։ Այս ձևաչափով հանդիպումներն արդեն դարձել են ավանդական, որտեղ էլ նրանք կայանան Երևանում, թե Երևանից դուրս։ Մեր նախորդ հանդիպումների փորձն արդեն ապացուցել է, որ մենք քննարկելու և խորհրդակցելու բազմաթիվ հարցեր ունենք։ Ես ինքս միշտ պատրաստ եմ եղել երկխոսության, առիթը բաց չեմ թողել ձեզ հետ քննարկելու մեր ապագա ծրագրերն ու անելիքները, ձեր գործընկերային հարցապնդումները, խորհուրդները և անգամ քննադատությունը համարում եմ անհրաժեշտ և օգտակար։ Հանրապետականը պահպանողական կուսակցություն է, մենք ցանկանում ենք պահպանել և ամրապնդել մեր ավանդական ընտանիքը, որը մշտապես եղել է հայ ժողովրդի պատմական գոյությունը երաշխավորող ամենաանառիկ ամրոցը։ Հայ իրականության մեջ կինը մշտապես իր ամուր և հաստատուն տեղն է ունեցել, մայրությունը, մոր տեղը ու դերը հայ ընտանիքում մշտապես գնահատվել են որպես կյանքի ակունք և սրբության սրբոց։ Այսօր առաջին հերթին մեր մայրերին ենք պարտական այն ամուր, բարձր և խրոխտ ոգու համար, որ տիրում է հայոց բանակում։ Գլուխ ենք խոնարում այն որդեգորույս մայրերի առջև, որոնց զավակները նահատակվեցին հանուն հայրենիքի։ Այս ծանր և անփոխարինելի կոստի վիշտը նրանք կրում են բացառիկ արժանապատվությամբ։ Սակայն խոսքս բնավ չեմ ցանկանում սահմանափակել հայկական ընտանիքի կյանքում կնոջ դերակատարմամբ, երեխաների դաստիարակությամբ և կենցաղի կազմակերպման գործով։ Ոչ պակաս կարևոր են կնոջ դերը, մասնակցությունը և ներդրումը հասարակության կյանքում։ Մենք հպարտ ենք Հայաստանի կանանց ձեռքբերումներով մեր կյանքի բոլոր ոլորտներում, մշակույթից և կրթությունից մինչև բանակ, գործարարությունից մինչև առողջապահություն։ Իմ կարծիքով մեր դարաշրջանի խնդիրներից մեկը արհեստական հակասությունն է անձնականի ու ընտանեկանի միջև մի կողմից և հասարակականի ու պետականի միջև մյուս կողմից։ Համոզված եմ, որ նման երկընտրանք չպետք է լինի։ Մեր հասարակությունը բաղկացած է կայացած կանանցից ու տղամարդկանցից։ Հաջողություն ունեցող տղամարդու կողքին պետք է միշտ ներկայացված լինի կինը, հաջողություն ունեցող կինը։ Մենք դա խրախուսում ենք, դա մեր սկզբունքային դիրքորոշումն է և այս դիրքորոշումը միշտ լինելու է մեր հստակ կեցվածքը։ Հարգելի գործընկերներ, մեր երկրի սահմանադրությունը և օրենսդրությունը երաշխավորում են կանանց և տղամարդկանց լիարժեք իրավահավասարությունը։ Ուստի պետք է հետևողականորեն իրագործենք արդեն իսկ մշակված օրենքի դրույթները, մասնավորապես շարունակենք ընդլայնել կանանց ներգրավվածությունը քաղաքական կյանքում և որոշումներ կայացնելու գործընթացներում։ Այս համատեքստում շատ կարևոր է լիարժեքորեն ներգրավել կանանց մեր երկրի սահմանադրության բարեփոխումներն արդյունավետորեն իրականացնելու գործում։ 2015 թվականի դեկտեմբերի 6-ին տեղի ունեցած հանրաքվեն ոչ թե ավարտեց, այլ սկիզբ դրեց մի շատ կարևոր գործընթացի։ Սահմանադրության բարեփոխմամբ մենք քայլ ենք կատարում դեպի մեր հասարակության կառավարման ավելի ժողովրդավարական համակարգ և դեպի ավելի ուժեղ Հայաստան։ Այսօր երկրում լուրջ բարեփոխումներ են ընթանում, առջևում նոր, մեծ և կարևոր փոփոխություններ են։ Այդ փոփոխությունները
չեն սահմանափակվելու զուտ անուններով ու դեմքերով։ Փոփոխությունները լինելու են լայնածավալ և համակարգային, որոնց արդյունքները չպետք է իրենց երկար սպասեցնել տան։ Ավելին, դրանք պետք է լինեն զգալի և շոշափելի Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու կյանքում։ Նմանօրինակ ընդգրկուն և համապարփակ բարեփոխումները կարող են իրագործվել միայն և միայն հանրության լայն ու զանգվածային աջակցության պարագայում։ Այստեղ խիստ կարևոր է լինելու կանանց ակտիվ ներգրավումը և մասնակցությունը։ Գալիք 2-3 տարիները լինելու են բեկումնային։ Վստահ եմ, որ մեր երկրի կանայք ասելիք և անելիք ունեն այստեղ։ Ակնկալում եմ, որ դուք ձեր ողջ ներուժով հանձն եք առնելու այդ աշխատանքը։ Նաև առաջարկում եմ, որ ընդարձակենք մեր հորիզոնը և նայենք այդ 2-3 տարուց անդին։ Շատ ուրախ կլնեմ ծանոթանալու ձեր գաղափարներին և տեսլականին ավելի երկարաժամկետ կտրվածքով։ Եկեք միասին մտածենք, թե ինչպիսին պետք է լինի մեր երկիրը 2020 կամ 2030 կամ նույնիսկ 2040 թվականները։ Թող դրանք լինեն հստակ նպատակներ և դրանք իրականություն դարձնելու համար հատուկ մշակված ծրագրեր։ Վստահ եմ, որ ձեր կազմակերպությունն ունի նման աշխատանք կատարելու ներուժ։ Վստահ եմ, որ մեր քաղաքացու կյանքը օրերցօր բարելավվելու է։ Վստահ եմ, որ Հայաստանը լինելու է ուժեղ և բարեկեցիկ երկիր։ Վստահ եմ, որ դա իրականություն դարձնելու գործում էական է լինելու մեր երկրի կանանց մտավոր և կազմակերպական հնարավորությունների լիարժեք բացահայտումը։ Սիրելի կանայք, ամփոփելով խոսքս, մաղթում եմ ձեզ հաջողություններ ձեր հասարակական քաղաքական գործունեության մեջ և ձեր անձնական կյանքում։ Շնորհակալ եմ։